Մանուշ, իսկ սիրել, թե լինել սիրված։ Ո՞րն է ավելի կարևոր։ Մարի, իհարկե երկուսն էլ կարևոր են, բայց եկեք արմատին գնանք ու նայենք։ Աստված մեզ սիրեց այն ժամանակ, երբ որ մենք դեռ իրենը չէինք, դեռ չէինք հավատում եւ չէինք սիրում։ Այսինքն, նախ Աստված մեզ սիրեց ու լավ է, որ մենք սիրված լինենք, որտեղ այդ դեպքում, երբ որ մենք արձագանքում ենք, մեր արձագանքը լինում է բնականոն արձագանք, ոչ թե պարտադրանք, այլ բնական հնազանդություն։ Աստվածաշնչում, ցիտեմ, ասում է, որ ամուսիններ, սիրեք ձեր կանանց, ինչպես Աստված սիրեց եկեղեցին։ Այսինքն սիրված լինելը մեզ մղում է անել բաներ, որը պարտադրանք չի, բայց բոլոր դեպքերում մեր կողմն է նաև սեր տալը։ Հիմնականում հաղթում են այն մարդիկ, ովքեր սիրող մարդիկ են։ Ու կյանքի բոլոր իրավիճակներում սիրել կարողանալը մեծ հաղթություն է, այնպես որ թե սիրելը, թե սիրված լինելը անհրաժեշտություն է։